դրանց հարցնիկին չեն գնալու։ Ասենք ի՞նչ հարցնիկ, մարդիկ իրար այնքան են սիրում, հարսանիքը չեն անում, արդեն իրար հետ են ապրում։ Ուղղակի մի բան չեմ ջոգում, ասենք իրա կնգան թողը խի է իմ կնգա հետևից ընկնում։ Իմ հետևից ոչ ոք չի ընկել։ Շատ ավելի լավ, թե չեն սիստու մասիսը իրականություն կդառնա, Լուսե ջան։ Ուեմ քանդը պետք շատ տարօրինակ։ Դու իմ տարօրինակությունն ես։ Դու իմ մանկությունն ես։ Ինչ է շվարել կանդել։ Երեխը լավ լուր հայտնեց, խնամի չէ։ Հա, շատ լավ լուր էր, ուակյան սպասելի էր։ Նույնիսկ շատ անսպասելի։ Երեխա, այս պայմաններում Այս էր ցավը տանը, սրանից լավ պայման եք ուզում։ Երեխեք արդեն իրար հասկացել են, մեզ էլ ինչ է պետք, ուրիշների կարծիքն էլ մեզ չպետք է որ հետաքրքրի։ Ընդհանրապես։ Իսկ ինձ թվում է, որ մեր երեխեքը ոչ մի ձև լեզու չեն գտնում։ Եվ որքան էլ տհաճ չի, բոլորիս հասկանում ենք, որ Վան ու Լելին լեզու չեն գտնում իրար հետ, ու ինչը որ կարծես թե նորություն է մեզ համար։ Բայց ո՞ւմ հետ չի պատահում։ Բոլորը չեն անցնում են դժողքի միջով, ինչի մեջ որ ինձ Վանն է գցել։ Դուք տեսաք, նույնիսկ չուրախացավ երեխայի լուրից։ Դարդ բյար աղջիկս, հեսա կուրախանաս, մեր կա միատ չամպայնի բաժակները մեր։ Չէ, պետք չի, սպասեք, որովհետև ես չեմ հավատում, որ Լելին հղի է։ Ինչ ա խոսում։ Ու այս ամենից հետո ես պետքա կյանքս կապեմ նման մարդու հետ։ Ես չեմ պատրաստվում։ Մամ, ես ձեր հետ տուն կգամ։ Երեկոյան կեզանա կնկալան եմ, բայց պարզվում է, որ իմ անա կնկանները կեզ ընդհանրապես հետաքրքիր չեն։ Մամա, ուր։ Ոնց է, որ աղջի, գնում եմ երկուսին իրանց տեղը ցույց տամ։ Ամոթա, մամ, դու հասկանում ես ինչ կլինի, եթե պապան իմանա, խնդիրների մեջ ես ընկնելու։ Աղջի, այդ ամոթը մենակ ինձ համար ա ստեղծված, հա՞։ Ուրեմն ինքը նստում է ամուսնացած մարդու մեքենան, ամոթն էլ ինձ ա տվել, հա՞, աստված մենակ։ Ախր դու ինչ գիտես իրականում ինչ ա տեղի ունեցել։ Ինչի՞ ասած բամբասանքները բանի տեղ դնում քեզ խայտառականում, մի ստորացրու քեզ, մամ, քո բարձրության վրա կլինի մնաս։ Բարձրության վրա կլինի մնաս։ Ամբողջ գյուղը հետևիցս խոսում ա, ի՞նչ բարձրություն, սա տիկետի չես խոսում։ Մամա, ոչ մեկ էլ չի խոսում, պապան թույլ չի տա։ Պապատ արդեն թույլ ա տվել, որ դրան նստացել ա իր մեքենան, դրանով իսկ թույլ ա տվել, դու էլ այդ քո Այս ականջով ես լսել, լսել ես, չէ? Մամա, ընդհամենը մեքենան է նստացրել, ընդհամենը։ Հիա, լուրջ ես ասում, նյանցի առաջ, հա, ներվերս էլ չուտես, սաթիկ աղջիկ։ Էլիս ջան, չէի մանում, որ Թրթունջանիս մոտից դուրս ես եկել։ Հիմա իմացար։ Հա, լասա տեսնեմ, ինչ էր ուզում։ Աղջի, ինչ ա, կարող ա ձեր կսեր խնդրում, չի մանա։ Ու դու լուրջ հույս ունես։ Բրջկվես դու, հիչ խաբարել չես վրետ, որ մերը նրա սիրտը արդեն առել ա, գրավել ա։ Հորս արև ես արդեն պատրաստ եմ երեխա ունենալ։ Խորհուրդ չեմ տա։ Ասեմ ավելին, եթե ժամանակին կողքիդ խելացի մեկը լիներ, ես էլ լույս աշխարհ չէի գա։ Ուսանց դժբախ չէի լինի։ Լասես Դավիթս ինչ է ասել, որ երեխի սերեսին տխրություն ա իջել։ Ոչ, չգիտեմ։
մենք կարող ենք գնալ։ Աղջիկ ջան, խնդրում եմ հանդարտ վեր։ Ես չպիտի կյանքս կապեի Վանի հետ։ Ինչ եք էլ։ Ինչ եք շոն ու կապիպես ես որ իրար գզում այդ ձեր ծավը տանը։ Այդ ինչ եք իրար տվել չեք կարում առնեք։ Լավ կլինի այդ հարցը իրան տակ։ Ստեղ չպարզված շատ հարցեր կան, բայց հիմա պահը չի նրանք պարզելու։ Մենք երևի իսկապես գնանք, ես չգիտեմ, ես ուղղակի շոկի մեջ եմ, տեղս չեմ գտնում։ Համենայն դեպս մենք չենք ցանկանա մեր աղջկան տեսնել դժբախտացած։ Շատ նորեղություն, իսկ ձեզ ով ասեց, որ Լելին դժբախտ է։ Լելին նաև մեր աղջիկն է, ու մենք չենք թողնի, որ նա դժբախտանա։ Եթե ուզում եք իմանաք, ես ամեն ինչի մեղավորը ձեր աղջիկն է։ Երևի դու ես պահին ավելավալ լռես։ Ես Ստյոպին հարգելով ձեն չեմ հանում, բայց դե ձևը տես չի, չէ՞։ Լելին մեր միակ երեխան է, և մենք նրան երջանիկ տեսնելու համար պատրաստ ենք ամեն ինչի, բայց այսօր ինչ է ստացվում, որ մեր երեխան դժբախտ է։ Մամա, վերջ, անիմաստ ժամանակ ենք վատնում, խնդրում եմ, եկեք մի րոպե շուտ գնանք այստեղից։ Ո՞ր է շտապում, աղջիկ ջան, ես քո տունն է, վերջացրու։ Այ ժողովուրդնես խառնվեցինք իրար, որ չկարողացանք այս թոր ունենալու առիթը նշել։ Մի հատ եկեք նստենք, հանգիստ խոսենք, հստյոք։ Հա, հա։ Ես գնում եմ, ես խոսալու ընդհանրապես ոչինչ չունեմ, իմ համար Վանի հետ կապված ամեն ինչ պարզ է։ Իսկ իմ համար պարզ չի։ Ոնց տենց արագ հագնվել ես, տենց արագ էլ հանվի ու նստի ես տանը։ Ես իմ տունը չի, ես այստեղ անելիք չունեմ։ Եվ որ իմ հղիությունը քեզ համար կեղծ է։ Լելի, դե իմը մարդ է, մի բան ասեցի, սխալվել եմ, կներեք։ Ուղղակի ինձ լուր հայտնեց, որ ինձ չկարողացա ադեկվատ պահեմ։ Շատ անսպասելի էր ամեն ինչ, կներեք։ Տվես վերջապես մի հատ խելքը գլխին բան ասեց։ Ես բոլորիդ լսեցի, շատ ուշադիր լսեցի, հիմա կխնդրեմ, որ բոլորդ ինձ լսեք։ Լերին իմ կիննա։ Այո, մենք ամուսիններ ենք ու ունենք խնդիրներ, ոնց որ աշխարի բոլոր ամուսինները, բայց մենք ին վիճակի ենք մեր բոլոր հարցերը լուծել ինքներս, ու պետք չի, որ դուք խառնվեք։ Խնդրում եմ, մի խառնվեք մեր կյանքին, մենք ամեն ինչ կհարթենք, մանավանդ հիմա, երբ Լելին հղի է։ Լավ։ Քո սխալն ինձ կյանք արժեցավ։ Ես հիմի ուրախ եմ, որ դու այստեղ ես, բայց գիտեմ, որ տանջվում ես, որ որդիդ հեռու է քեզանից։ Անգամ շատ ցանկանալու դեպքում ես չեմ կարողանա նրա հետ լինել։ Լավ, դու գնա, հա, դու այստեղ անելիք չունես, քո այստեղ գտնվելը ճիշտ չի։ Ճիշտ չի լինի քեզ մենակ թողնելը, Այդա ջան։ Ճիշտ չէր այն ժամանակ ինձ մենակ թողնելը, երբ ես իրոք քո կարիքն ունեի, երբ ես մենակ էի ու ամուսնական։ Կարողանանք պայքարենք ու արժանանանք քո և իմ որդու ներմանը։ Այս փաստորեն նստել
իրար հետ լավ օրերն եք հիշում, հա? Հիշել պետք չի։ Կարաս մնա ստեղ իրար հետ ապրեք ու իրար սիրեք ու վայելեք։ Կարաս ձերդ կտրես։ Տիկին Լուբա, իրականում ես ու ձեր ամուսինը։ Մի րոպե, հա։ Նադիր, դու շատ ինձ ստեղ նստի լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Իսկ դուք էլ լսեք, ես այլևս ամուսին չունեմ։ Վերջ, Նադիր, դուք ինչ ունես, մնա ստեղ ու իրար վայելեք։ Ձերդ կտրի, թե չես ասում, լեզու կպոկեմ ու կգցեմ կրակի մեջ։ Երբ ինձ զանգեցիր, ասացիր, որ մեքենան ես ուղարկում իմ հետևից, ասել էիր, որ պիտի խոսենք Բեատրիսի մասին։ Մտավախություն ունեի, որ չես գա, ստիպված փոքրիկ սուտ մոլորեցի։ Պետք չէր ես սկսվում։ Ես քեզ կարոտել եմ։ Վատդրության մեջ ես ինձ դնում, Ռոբ։ Արի չխոսենք ոչ մեկից ու ոչինչից։ Ինչի համար է սա կազմակերպել։ Որպեսզի երկուսով մենակ մնանք ու կտրվենք իրականությունից։ Իրականությունից կտրվելը ճոխություն է, որը մեզ թույլ տալ չենք կարող։ Կարող ենք թույլ տալ, եթե դու ամբողջությամբ հանձնվես ինձ։ Փոխսերը միշտ հաղթի։ Ես չիս չպահեցիր։ Կարողա։ Կարողա չէ։ Դուք ես իրականում շատ վատ պահեցիր։ Ու մեզ բոլորի շատ վատ դրության մեջ դրեցիր։ Եսի տղա, ժամանակն է, որ դու սթափվես, որ գիտակցես, որ դու կին ունես, որ շուտով երեխա ես ունենալու, հերիքը անպատասխանատու քայլեր անես։ Դե պապ, լավ էլի։ Ասես, չասես, մեկա, դու էլի ամեն ինչին մատների արանքով ես տայել։ Պապջան, ես ու Լելին մեր հարցերը կլուծենք, մենք մեր բոլոր խնդիրները կլուծենք, արի առաջ անցնենք, արի էլ չխոսանք դրա մասին, էլի։ Ախար, ո՞նց ես հարցերդ լուծելու։ Հələվ էդ ինձ հետաքրիր, ո՞նց ես հարցերդ լուծելու։ Հա, սպասելը, մի հատ հարց կարելի, հա։ Էդը չէր գնացես օրենս տուն։ Ինչ էիր դրանց տանը կորցրել։ Սիրուս, պապ։ Բարև ձեզ։ Բարև, աչքներդ լույս լինի։ Ապրես։ Ես տխուր ես արդեն հարց չբերած կեսուր մամա։ Չհասկացա, ինչի պիտի տխուր լինեմ։ Համել երիկա ես բոբոս կեսուր ներկայացնես,
Ես իմ հարցի համար մամայեմ, ինքներից համար աղջիկ։ Առաջ ասի։ Ինչի՞ էր նեղություն կլում։ Այս փարթին արդեն վերջացել է, ուտելու բան էլ ոնց որ չկա։ Ես էլ տնից էի գալիս, ասի սոված կամ, որ ստեղ ուտեմ։ Պրիվետ։ Ես դու ի՞նչ ես անդրամադիր։ Սկեսուրինը հասկացանք, հարցի ներկայությունն ա վրեն ծանրացել։ Բայց դու խի։ Ասենք, պատգամավորի հարց ես դարձել։ Իսկ դու քանի անգամից ես հասկանում, որ քեզ ասում են։ Ասացի նայեմ հարցը չի աղջիկն է։ Բայց մի տեսակ չհավատացի։ Համել մեր փեսեն ուրա, ոնց որ չկա, հա։ Պաստորեն էլի սոված ես, հա։ Դավայ դուրս եկանք։ Ես դուրս չեմ գալու։ Ես մինչև վերջել մնալու եմ ու ասելու եմ սրա մասին ամեն ինչ, ինչ որ մտածում եմ։ Դժվար թե դուք ինձ բան ունենաք ասելու, որովհետև ես ձեր ամուսնու հետ որևէ առնչություն չունեմ։ Ինչ ես խոսում։ Պաստորեն, դու ավելի անբարոյական ես, քան ես պատկերացնում էի։ Մի արա։ Փորձես այդի մասին բան բաներ խոսել։ Իսկ դու սոս, թող խփի քո ինչ գործնա իմ ամուսինն է, ինչ ուզում ա թողանի։ Դու բա բերանը փակի, թե չես ապոտերիս ա կառնեմ քեզ։ Չեմ փակելու։ Դրանը չեմ փակելու, սիրտը ցավացա, որ սիրելի իդ մասին տենց բաներ ասեցի։ Աղջին, Նադիրի կինը չի կարա Նադիրի խոսքը գետնով տալ ամբողջ յուղով խայտառական իր ամուսնուն։ Խայտառակը դու ես քեզ անում։ Այս սրա հետ պատերի տակ սիլի բիլի անելով։ Կոնե տարիքիցը դամաճայի մարդ, տարիքիցը դամաճի։ Դուրս արի։ Վերջացրեք, հա, դուրս գնացեք իմ տանից, դուրս գնացեք, հեռը մնացեք ինձանից, իսեր ասու, ինչ ուզում եք արեք, դուրս գնացեք։ Մերժում չեմ ընդունում։ Ինձ այդպես մի նայիր։ Իսկ ինչ կերպեմ նայում։ Ճնշում ես ինձ։ Ինչի։ Հայացքները ինձ այրում են։ Իսկ որ դու ինձ սիրտն ես այրում, քեզ կարելի է։ Սիրում եմ քեզ։ Ռոբ, ամոթ ա, մենք մենակ չեն։ Ամոթ կլինի, եթե դու իմ գրկում լինես ու ես քեզ չվայելեմ։ Ես չեմ նկատում ով կա իմ կողքին։ Խորուրդ կտամ, դու էլ չնկատես, վայելես ես պահ։ Ինչ ես անում։ Բարկությունից տեղս չեմ գտնում։ Ես էլ լավ չեմ։ Էսի ասա, ինչի թողեցինք տեսնես մեր աղջկան հետ տունը հեռացանք։ Հա, բայց ուրիշ տարբերակ ունեինք։ Քո աղջկը եթե ցանկություն ունենար հեռանալու, նրան վանը կանգնեցնողը չէր։ Ճիշտ ես ասում, բայց վանը մենակ դժբախտություն ա տալիս մեր աղջկան։ Գիտես ինչ եմ մտածում, ճիշտ կլներ իրան Ստեփանես տանը թողնել։ Հղիա, ու հիմա ամենաճիշտը դա Վանի հետ հաշտվելն է։ Ուրիշ տարբերակ ես չեմ ուզում քննարկել։ Եթե պիտի դժբախտ լինի իմ աղջիկը, պետք չի, թող թողնի ու հեռանա։ Մենք մեր թորանը կպահենք։ Լավ, էլ այ մարդ, ինքդ է գիտես, որ դա հեշտ չի անել։
հազարը մի հարց կա։ Երեխուն հերա պետք, իսկ մեր աղջկան ամուսին։ Սիրող ամուսին։ Հիմա ինքն էլ Վանին է սիրում։ Սիրումա թող ինքը որոշի, թող ոնց ուզում է ինքն է այդպես էլ անի։ Մենք առայժմ չենք խառնվի, լավ։ Լսի, արդի մի տեղ գնա ուզում, լավ։ Ուզում եք իմանալ, ինչ եմ գյուղ գնացել, ասացի։ Քո ասածը մեզ համար հեշտ նորմալ չի։ Գիտեմ։ Հետո։ Չէ, դու գնացել էիր նրանց հրավիրելու, չէ՞։ Մինչև նրանց հրավիրելը մենք էստեղ լիքը ազգուտակ ունեինք, որ կարող էինք հրավիրել քո առիթին տղա ջան։ Չէ, դա պարտադիր ուզում էր մեր գյուղի սանիկներին տեսնել։ Հատկապես հարսին։ Չեմ հասկանում, դուք փոխանակ իմ դրության մեջ մտնեք, մի հատ էլ պատին եք դեմ տալիս։ Եթե մենք տալիս որ սթափես։ Որ սթափես ու հասկանաս որ կին ունես ու շուտով երեխա ես ունենալու ու այդ թրիվը ժամանակները տարտենացել են տղա ջան։ Ինչ։ Այդ իսկականից պապը տատ։ Դու չէիր կես կոտորում, ուզում էիր պապի դառնալ, հենա դառնում ես։ Հա կոտորում է։ Բայց ես չէի պատկերացնում, որ այսքան շուտ։ Բայց դրա շուտը ո՞րն է, հիմա եղել է։ Հա։ Դե խոսա։ Մի բան էլ դու ասա։ Ասա թող սիրտդ հովանա։ Եթե ինձ չես սիրում, բաց թող։ Ես սիրով կգնամ։ Վաղ առավոտյան գնում ենք հիվանդանոց։ Պատրաստ կլինես։ Ինչի համար։ Հղիությանդ։ Մենակ չասես, որ չես հավատում, որ հղի եմ։ Չեմ հավատում։ Հղիությանդ։ Չես խոսում Լելի։ Ոնց կարամ չհավատա։ Ոնց կարաս դու այդ հարցում ինձ խափես։ Բայց դեպքում ինչի համար ենք գնում հիվանդանոց։ Գնում ենք, որ ստուգվես։ Որ ամեն ինչ լինի ճիշտ ու հերթականությամբ։ Որ սիրտս հանգիստ լինի։ Հիմա հասկացար ինչի համար ենք գնում։ Անում, իչի, իչի, հվայ, անցի, մի կաշկշի ես, կամար ապրանք չեմ, անցի, ես կասեմ հով ես է, որը բորից հետո է, հվայ, անցի, ես ես ձեները, ես մամայիս գուշացնում էի, որ չգնա, չլսեց, այս ինչ այլ է, Ամսի է, չէ սանում։ Ամսի։ Չհասկացա, ես ինչ ա կատարվում։ Որ մասի չհասկացար, ասա բացատրեմ։ Ես ոնց ես մորս հետ վարվում, ով է քեզ այդ իրավունքը տվել։ Ո՞նց քո մերն այդ իրավունքը ինձ տվել, որ իր ամուսնուն հարգել չգիտի։ Ինչի դու ինձ հարգում ես, որ մի հատ էլ հարգանք ես պահանջում։ Ձենդ կտրի։ Իմացի մորս հետ ոնց ես խոսում։ Որը աշկիս լեզու կնել եմ ոտքերիս տակում։ Չո համարձակվես, երեխուս չմոտենաս, ձայնդ էլ չբարձրացնես։ Մենք մի ընտանիք ենք, ես ինչ եք անում։ Ուրեմն ընտանիք, լսեք, ամեկը ձեր տեղն իմացեք։ Լսեցեք ինչ եմ ասում, Աստված ոչանի ես կատաղեմ, հենց կատաղեցի բոլորի տան մեջ վառելու է։ Ու ինքդ էլ վազես Այդայիդ մոտ, չէ։ Արա, արա Այդան քո նման ոչ փոշա է, ոչ էլ լաչարա։ Ու պարտուր ասում, որ հանկարս մի որկու ասածը չկատարվի։ Սարո, Սարո! Ասում էի, չէ մի գնա։ Սուս մնա, հա։ Մամ, ինչ էր եղել։ Հա։
Ես չպիտի ես կանխմայի, չպիտի սենց հարպեի։ Դու կարծում ես, որ հարպած ես։ Ոտքերս չեմ զգում, շորջս եվս։ Հետո ինչ ինչ խնդիր կա։ Չէ, ես պիտի ինձ կառավարեմ, այդ կա կառավարեմ։ Երբ դու ինձ հետ ես, նման խնդիր չկա։ Ուղղակի եղի ինձ հետ ու վերջ։ Ես ինչի չես գնում, պապ։ Ես կգնեմ, եթե դու… Որ ես կգնեմ։ Չէ, եթե ես հասկանամ, որ դու երջանիկ ես։ Ուրեմն մոռացիք ունի ինչ բանը, պապ ջան։ Դեռ ինչի չես կարողանում երջանիկ լինել։ Պապ, բոլորը մտածում են երջանիկ լինելը շատ հեշտ բան է։ Ու շատ քչերին է հաջողվում, որ երջանիկ լինեն, որովհետև երջանիկ լինելը շատ բարդ գործ է, գիտես։ Վալես, այդ շիշը մի կողմ դիր։ Դու նոր պսակված տղա ես, քեզ ազական չի, քո տեղը քո կնոջ կողն է, գնա քո կնոջ մոտ։ Իսկ ես սենյակից փախնում եմ, պապ, որովհետև որ գնամ սենյակ, կարող է ինչ-որ մոտ վատ բան լինի։ Ստան մտնորդը ահավոր տխուր էր։ Իսկ եմ համար կովիճակն է տխուր։ Ես պաստորեն պապան կնելա բուրդ ինձ ենց ես անում։ Իսկ պապատ տանը չի։ Ու չեմ հիշում վերջի անգամ երբ հատան է եղել։ Հա, պապան տանը չի։ Դե պարզա, տիկին Ռուդոլֆովնայի հետ է, նա որ ինձ թարս տվել եմ է։ Մամուլի, չի ես ներվենանում, թե քեզ համար նորություն ա, որ պապան փակել ա դրա օրիորդ լինելու միֆը։ Քո հայրը ինձնից չի փախնում, քո հայրը քեզնից ա փախնում։ Ես ինչ եմ արել։ Դու շատ լավ գիտես ինչ ես արել։ Քո ու տատի պապացքի համար ես եմ պատասխան տալիս, իմ տունը դուք եք քանդում։ Մամուլ ես գնում։ Քեզ ինչ։ Ես պաստորեն նստել իրար հետ լավորերն եք հիշում, հա? Հիշել պետք չի, կարազմն աստեղ իրար հետ ամրեք ու իրար սիրեք ու վայել եք։ Ինձ համար մայրս եղել, ում մտքով կանցնել, որ դու իրոք մայրս ես, Երանի լրեիր, Երանի բան չասեիր, Երանի ինձ հետ լինելու ցանկությունը այնքան մեծ լիներ, որ իսկապես լրեիր, որ ոչ ինձ ցավ պատճառեիր, ոչ էլ քեզ։
պետք է այսքան մոտ լինելով այդքան հեռու լինես։ Ուրեմն գնա։ Գնա այդ այդ մոտ։ Զավյուր ջան, հարց մի կտրի։ Ինչի՞ Դավ ջան։ Լավ չի՞ որ արի մի քիչ նստենք, իրար հետ մեր սիրո մասին խոսենք, մեր ապագայի մասին խոսենք, հիմա կյանքը ինքան ա փոխվել, գիտես կարող ան ունիս խոսենք երեխայի մասին կյանքս, լավ չի՞։ Զավյուր, մենք միայն մի թեմա ունենք, դա քո հիվանդ աղջիկն ա։ Իմ հիվանդ աղջիկը իմ քո սիրո հետ հեչ կապ չունի, մենք առանձին ընտանիք ենք։ Ես ու դու հասկացություն չկա, ավելի լավ այդ մտքիցդ հանես։ Ինչի սերս, ինչի ես տենց բաներ ասում, իմ սերը ինձ էլ քեզ էլ հերիքա։ Զավյուր ջան, խնդրում եմ, արի ես թեմային վերջակետ դնենք։ Երբեք Դավս, երբեք, ես թեման ինձ համար ծմա, այս թեման իմ հոգումա, իմ սրտումա, իմ ոնց ասեմ իմ գրկումա։ Զավյուր, մեծ մարդիկ ենք, մի ոտքներս արդեն գերեզմանում ա։ Գերեզմանս որն ա, ինչ ես գերեզմանի անուն տալիս։ Ես ջահել երիտասարդ քնիկ եմ, ապական հլը դեր արջևում ա, ես ապրելու, երջանիկ լինելու իրավունք ունեմ, միսական գերեզմանի անուն չտաս կյանքս, վայ, ես դեր շատ ապրելու տարիներ ունեմ, արջևում, կյանքս։ Lap tap tap today, lap tap tap today. Ay Zevhur, duan ughilis. Asa ոնց եմ քեզ հանդուրժում։ Գիտես ինչ ես հանդուրժում։ Հանդուրժում ես, որովհետև ինքդ ես սիրահարված, բայց գլխի չես ընկնում, էլի, բայց հասկացի դու, մեր սերը ընդունակ է ամեն ինչի կյանքս։ Բայց անբարոյականի մեկը, անշնոր, այդ ուզում է իրից համբուր է իր, հա՞։ Չի լինի դա երբեք, մինչև չամուստանանք։ Ես ախր հատ չկիրար է, գոնե սյութը խմի։ Զորո ջան, մի բան եմ ուզում հարցնեմ, բայց մի տեսակ ամաչում եմ։ Հարցերը մամը։ Կարող ա հարցը հղի ա, դե իմ հաշվարկով կարա տենց բան լինի։ Հետաքրքիր ա այդ հարցը, որ հարցի տաս ինչ ա պատասխանելու։ Ատես մի զարմացի մերս, ինքը այդ հարցի չի կարա պատասխանի, այդ անհնար ա։ Այսինքն անհնար ա, չբերա տղես։ Դե տես մի բան, մամ, ես Լուսեին մատով չեմ կպել։ Այսինքն ի՞նչ ա նշանակում մատով չեմ կպել, չհասկացա ի՞նչ ես խոսում։ Մամա, հայերեն չեմ ասում, Լուսեին մատով չեմ կպել։ Չէ, ես ամեն ինչը չեմ հասկանում ու չեմ ընդունում։ Այ քեզ բան, ուրեմն այսքան ժամանակ դու ու Լուսեն մեզ մատների վրա խաղացրել եք, հա։ Հա։ Ուրեմն հենց հիմա դրան տանում ես տուն, հերիք եղավ, ինչքան բարի ու լավ տեսավ, ուրեմն այսքան ժամանակ ես իմ տան մեջ իմ տղուն մերժող եմ, հա, փայփայել։ Առաջարկում ես տանեմ հորտում։ Հա, հենց հիմա, ի՞նչ այս ամեն ինչը նշանակում։ Մամա, աղբոր պես կլինի, իմ կյանքին չխառնվեք, ես որոշեմ, տանեմ, թողեմ, պահեմ։ Չէ, չի լինի, ինչքան կարելի է ապրել ստի մեջ, բերած օրվանից խնդիր ու խնդիր, լսի դա քեզ, կին երբեք չի դառնա։ Սիրում եմ ես այդ աղջկան, թե չեն օրեի տարեհորդում։ Սեր, սեր,
Սերեյնա տղաջան, որ երջանիկ լինեք, որ փոխադարձ լինի։ Իրան տուն տար Զորոջան ու մի նոր աղջիկ կբերենք։ Համել իրան է մատով չես կպել, չէ՞։ Թող գնա կյանքը ում հետ ուզում ա, ոնց ուզում ա թող դասավորի։ Չգիտեմ, մամ ջան, չգիտեմ։ Այ, լսի տղես, այս պատուհասից դու շուտ ազատվի, հա։ Ինչնա շատ աղջիկները։ Գյուղի աղջիկների աչքը քո վրա է։ Մամ ջան, հեշտ է խոսում։ Տարբեր, տարբեր, ո՞վ ապրանք չի, ինքն էլ տուն ունի, տեղ ունի, չէ՞։ Հետո գյուղացիք ինչ կասեն, չեն ասեց Զորոյինն է, մի հատ կնիկնի չա, չի կարում պահի։ Ինչ ուզում են թող ասեն, քեզ ընենց մի աղջիկա հետ կամուսնացնեն, որ քո թեման ընդհանրապես փակվի, իրանց աղջիկա մասն էլ թող իրանք մտածեն։ Արա դե ճիշտ ասում, մամա, որը սարավ, Զորո ջան, ասեք ինչն է սխալ արել, ինչը։ Մի հատ նորմալ աղջիկ չկար, գնա իր ընտրեիր, Աստված ջան, խի, ինչի համար։ Կանաչ է սախիությունը ինչ ընթացքում, Աբաժիչ ջան։ Բայց ձեր կինը հղի չէ։